Մայիսի 18-ի կեսգիշերին ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Լոռու մարզում, դեպքը տեղի է ունեցել Ստեփանավան-Վանաձոր ավտոճանապարհի առաջին ոլորանում։ Opel Astra Magnis-ի ավտոմեքենան կորցնելով կառավարումը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և ընկել ձորը։ Վթարի հետևանքով մեկ մարդ տեղում մահացել է, իսկ մյուս երեք ուղևորին մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխել են Ստեփանավանի բժշկական կենտրոն։ Կենտրոնի տնօրեն Ռոբերտ Կոցինյանը նշեց, որ վիրավորներից երկուսի վիճակը գնահատվում է բավարար, իսկ մյուս վիրավորինը ծայրահեղ ծանր։ Շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Ներքինի շատ լուրջ առնվազն ունենք, լյարդի վնասում, պայծախի վնասում, դժվարանում եմ որևիցե հստակ բան ասել այս բանը։ Վթարի հետևանքով վարորդ Ղազարյանը, ուղևորներ Վանաձոր քաղաքի բնակիչ 24-ամյա Սմբատ Մինասյանը, Օձուն համայնքի բնակիչ 24-ամյա Էդմոն Կոստանդյանը ներկայումս գտնվում են Ստեփանավանի բժշկական կենտրոնում, իսկ մյուս ուղևոր Գյումրի քաղաքի բնակիչ 27-ամյա Արշալուս Թանգամյանը տեղում մահացել է։